Բարև հարգելի հանդիսատես, ես կրկին ողջունում եմ յուրաքանչյուրին, ով դիտում է իմ տեսալիքը, եւ այսօր ես պատրաստել եմ ձեր համար մի շատ հետաքրքիր տեսանյութ։ Կայքը կոչվում է Սուպեր Կապիլկա, եւ այստեղ մենք կաշխատենք գումար թե ներդրումով, թե առանց ներդրումի։ Իսկ հղումը դեպի այս կայքի ես կթողնեմ ամենջապես այս տեսանյութի ներքևում, որպեսզի դուք այն հեշտությամբ գտնեք։ Դե ինչ, իսկ ես սկսեմ մանրամասն բացատրել, թե ինչ է հարկավոր անել։ Առաջին հերթին մենք պետք է անցնենք սովորաբար գրանցում։ Այստեղ ծխում ենք այս կոճակը գրանցվել։ Այստեղ նշում եք անուն ազգանուն, ձեր էլեկտրոնային հասցեն, հեռախոսը։ Այստեղ նշում եք անպայման այս կետը, որպեսզի ստանաք $30, որպես նոր գրանցվողների համար։ Այստեղ նշում եք, որ 18-ից բարձր եք, նշում եք կապչան եւ սխմում եք գրանցվել։ Քանի որ ես գրանցված եմ, ես ուղղակի կմտնեմ իմ սեփական էջ։ Այսպիսի տեսք ունի գլխավոր էջը այս կայքի, ուշադրություն դարձրեք, որ հիմնական հաշվից վրա արդեն կա 10 տետ, իսկ 1 տետը հավասար է $1։ Ուղղակի որպեսզի առանց ներդրումի ստանանք այս գումարը, դե իհարկե դեպոզիտից հետո, ուղղակի մենք պետք է անցնենք այստեղ վերիֆիկացիա։ Դա պարտադիր է պետք, որպեսզի դուք կարողանաք դուրս բերել ձեր ստացած գումարը ձեր էլեկտրոնային քարտի վրա։ Այստեղ ուշադրություն դարձրեք, որ բոնուսների բաժնում գրանցվելուց հետո ամենջապես տրվում է $10, իսկ եթե ներմուծեք $20, եւս կստանաք $20 բոնուսի կարգով։ Այսինքն ընդհանուր դուք կունենաք $50։ Ես այս կայքից արդեն դուրս եմ բերել 2 անգամ դեպոզիտից հետո $12 առանց որևէ ներդրման, իսկ հիմա որոշել եմ կատարել ներդրում, որպեսզի բացի $10-ից եւս ստանամ $20 անվճար։ Այստեղ ուշադրություն դարձրեք, որ $10, որ տրվել է ձեզ, դուք անպայման պիտի դնեք դեպոզիտի մեջ 6 օրվա ընթացքում, որպեսզի այն չկորի։ Եվ ներմուծելով $20 դուք կստանաք եւս բոնուսի կարգով $20 20 օրվա ընթացքում։ Եթե անցնի 20 օր, այս բոնուսային առաջարկը կկորցնի իր ուժը։ Քանի որ ես լիովին վստահում եմ այս կայքին եւ 2 անգամ ես դուրս եմ բերել այս կայքից $12, ես առանց մտածելու համալրեմ իմ գումարը $20-ով, որպեսզի ստանամ եւս $20 հիմնական հաշվի վրա։ Այստեղ սխմում ենք համալրել, ընտրում ենք perfect money, այստեղ սխմում ենք այս կանաչ կոճակը, այստեղ նշում ենք գումարի չափը, քանի որ կուրսը տետի հավասար է 1.11, մեզանից գրանցվի ուղղակի $23, որպեսզի մենք համալրենք 20 տետ 72 ցենտով տենց ասենք։ Այստեղ սխմում ենք համալրել, այստեղ սխմում ենք վճարել, նրանից հետո սխմում եք այստեղ հաստատել վճարումը։ Գումարը հաջողությամբ փոխանցվել է եւ կրկին սխմում ենք այստեղ շարունակել։ Ուշադրություն դարձրեք, որ բալանսս այստեղ 30 տետ 72 ցենտ է։ Այստեղ ուշադրություն դարձրեք, որ 10 տետը արդեն տրվել է մեզի, որպեսզի ստանանք մենք եւս 20 տետ այս կայքից, մենք ուղղակի այս մեր գումարը պետք է դնենք դեպոզիտի մեջ։ Այստեղ սխմում ենք այս երրորդ կետը։ Ես տվյալ դեպքում կընտրեմ միայն դեպոզիտ, քանի որ դեպոզիտի տոկոսը ավելի բարձր է, քան նպատակի։ Այստեղ սխմում ենք ստեղծել դեպոզիտ։ Այստեղ ուղղակի պետք է մենք նշենք անվանումը, գումարի չափը։ Այստեղ ուշադրություն դարձրեք, որ մաքսիմում գումարը ես կարող եմ նշել 6.15 տետ եւ 1 շաբաթից ես կստանամ 7.99։ Այստեղ սխմում ենք ստեղծել։ Եվ ուշադրություն դարձրեք, արդեն դեպոզիտս ստեղծված է եւ 1 շաբաթ հետո ես կստանամ 7.99 տետ։ Հաջորդը կրկին ես գնում եմ դեպոզիտի, այստեղ պետք է նշեք անվանումը, մաքսիմում գումարի չափը եւ սեղմում ենք ավելացնել։ Այստեղ անպայման ուշադրություն դարձրեք, թե ինչքան է մնացել ձեր հաշվի գշերի վրա։ Իմ մոտ մնացել է 14.05 տետ։ Կրկին գնում ենք դեպոզիտ կամ նպատակ, այստեղ սեղմում ենք ստեղծել դեպոզիտ։ Մաքսիմում գումարը մենք կարող ենք նշել 13 տետ։ Ես կնշեմ 6.05։ Կրկին ետ ենք վերադառնում եւ տեսնում ենք բալանսից վրա մնացել է ընդամենը 8 տետ եւ մնացած այս 8 տետը մենք գտնենք 4 դեպոզիտի վրա։ Եվ ուշադրություն դարձրեք, որ 1 ամիս հետո ես կստանամ ընդհանուր այս բոլոր գումարը։ Ետ ենք
վերադառնում գլխավոր էջ եւ ուշադրություն դարձրեք, որ 20 տետ եւս փոխանցվել է մեր հաշվի վրա, այսինքն տեսեք, որ այստեղ ստատուսը նշված է, որ վճարված է, եւս 20 տետի եւս կատարենք 2 դեպոզիտ։ Այստեղ սեղմում ենք կրկին ստեղծել դեպոզիտ, նշում ենք գումարի չափը եւ սեղմում ենք այստեղ ավելացնել։ Հաջորդը կրկին սեղմում եմ ստեղծել դեպոզիտ, նշում եմ կրկին գումարի չափը եւ սեղմում եմ ավելացնել դեպոզիտ։ Ես արդեն ստեղծեցի 6 դեպոզիտ, իսկ հիմա եկեք հաշվենք, թե ամիս ու կես անց թե ես ինչքան գումար կստանամ այս կայքից։ 7.99 գումարած 11.99 գումարած 7.44-ի գումարած 10.48-ի գումարած 14.10-ի եւ վերջինը 15.10-ի հավասար է։ Ամիս ու կես հետո ես կստանամ $67 ցենտ։ Այստեղ վճարման գրաֆիկի բաժնում ես կարող եմ տեսնել, թե որ օրը ես կստանամ այս գումարները։ Դե ինչ, այսքանով ես կավարտեմ իմ այսօրվա թողարկումը։ Ամիս ու կես անց ես անպայման ցույց կտամ իմ նվաճումները, այնպես որ խորհուրդ կտամ մասնակցեք այս հրաշալի պրոյեկտին, որպեսզի դուք էլ կարողանաք աշխատել այս գումարները, ինչպես աշխատում եմ ես այս կայքում։ Այսքանով թույլ տվեք ես ավարտեմ իմ այսօրվա տեսանյութը, ում դուր եկավ եւ օգտակար եղավ, թող գրանցվեն իմ տեսալիքին, որպեսզի բաց չթողնեն այն նոր տեսանյութը, որը ես պատրաստեմ հաջորդ հաղորդման ժամանակ։ Իսկ ես ձեզ կմաղթեմ հաջողություն եւ կասեմ մինչ նոր հանդիպում։